Ուսուցչի աշխատանքը բոլոր ժամանակներում եղել է հարգված ու պահանջված աշխատանք։ Այն բժշկության հետ միասին հասել է մինչև մեր օրերը դարերի խորքից։ Ոչինչ երբեք չի կարող փոխարինել ուսուցիչ դաստիարակին, նրա մանկավարժական վարպետությանը, կուլտուրային և իհարկե ամենակարևորին՝ հեղինակությանը։ Նինոց Մինդայի շրջանի փոքր Արագյալ գյուղի վաստակաշատ մանկավարժներ Գինո Ծառուկյանը և Բուրաստան Չոմարյանը մեզ հետ կիսվեցին երկար տարիների բեղուն աշխատանքային փորձով, նշելով, որ ուսուցիչ չեն դառնում։ Սա այն մասնագիտությունն է, որը շնորված է ի վերուստ։ 35 տարի արդեն աշխատում եմ փոքր Արագյալի հանրային դպրոցում, որից 10 տարի եղել եմ ուսմասվարը դպրոցի, հետո աշակերտների թվականադիպագասելու հետ կրճատվել է հաստիքը։ Դասավանդել եմ քիմիա-կենսաբանություն բնություն առարգաները, ավակուսություն եմ դարձել բնություն առարգայից 10 կրեդիտով, հարկելի Բուրաստանի ասածի նման, նաև ես քննություն եմ հասնել ընդհանուր ունակությունները, ունառը։ Եվ միանգամից շնորհվել է ավակուսությունի կոչում։ Դպրոցի աշխատանքը, եթե սիրում ես, շատ հաճելի և հետաքրքիր է։ Դպրոցում աշխատելը ամենակարևոր է, որ մարդ սեր ունենա երեխայի նկատմամբ և իրեն աշխատանքի նկատմամբ։ Եթե ուսուցիչը չի սիրում աշակերտին, չի սիրում իրեն մասնագիտությունը, ուրեմն նրա դպրոց մտնելը իմ կարծիքով դա երկրորդական բան է։ Մարդը մանկավարժ, ինչպես դերասան, ի ծնե մարդը պետք է տաղանդ ունենա, նույնպիսի տաղանդ պետք է ունենա նաև մանկավարժը։ Ոչ բոլոր մարդիկ են, որ դասարան մտնելիս երեխան նրան տեսնել է ուզում կամ հաճույք է ստանում։ Կա այնպիսի ուսուցչուհի, որ կամ ուսուցիչ, որ դպրոց մտնում է դասարան ու դուրս գալուց հետո զգում ես, որ երեխաների հոգեվիճակ անգամ փոխվում է։ Դրա համար ուսուցիչ լինելու համար մարդը պետք է կոչումով լինի մանկավարժ, որ դասարան մտնելու ժամանակ դու զգաս, որ երեխան ձգտում է դեպի քեզ, ոչ թե խուսափում է քեզանից։ Այ մանկավարժ աշխատելու ամենակարևոր բնույթը դա է, դրա համար, որովհետև զգում եմ, որ դրա մեջ նաև իմ մասնիկ է կա, որ երեխային բացադրում ես, հասկացնում ես, որ ինչ է նշանակում մարդ, ինչ է նշանակում օրգանիզմը, իրեն ճանաչելը, հասկանալը, և դա շատ կարևոր է երեխայի համար։ Մանկավարժական գիտությունը մեծ ուշադրություն է դարձնում ուսուցչի դերի լիարժեք կայացմանը, որի մեջ է մտնում ուսուցչի մասնագիտական ունակությունները, կարողությունները, հմտություններն ու էթիկան։ Ուսուցիչը երկու դեր է կատարում աշակերտի կյանքում. առաջին՝ նրա մարդ ձևավորելու գործում, և երկրորդ՝ նրա կրթության հարցում։ 47 տարի աշխատում ուսուցիչ մաթեմատիկայի ուսուցչուհին։ Իմ սկսնական փորձը ձեր կեմ բերել մեծ Խանչալի միջնադարձ դպրոցում, այնտեղի աղջիկ եմ եղել նախքան ամուսնանալուս, 7 տարի աշխատել եմ այն դպրոցում, այնտեղ աշակերտությունը շատ էր, 350 աշակերտ ունեինք, շատ հետաքրքիր, շատ լավ, իմ ինձ դասավանդող ուսուցիչների հետ աշխատել եմ, փորձս իրենցին ձեռք բերել, և շատ ուրախ եմ, որ նման ուսուցիչներ եմ ունեցել, շատ փորձված, լավ, մասնագիտությամբ լավ մասնագիտացած, շատ ուժեղ։ Չնայած դպրոցական տարիներին ես 4 տարի ինտերնատում եմ սովորել, ինձ դասավանդել է Մեղդեսյան Հարությունը, ներգավիճակով էլի կենդանի, մի գուցե գիտեք, շատ ուժեղ մաթեմատիկա գիտեր, նրանցից եմ ձեռք բերել իմ մաթեմատիկայի ունակությունները։ Դարձել եմ փորձառու, նոր տեղափոխվել փոքր Արագյալի ոչլարիտ միջնադար դպրոց այն ժամանակ։ Հիմա հանրային դպրոցում աշխատում եմ արդեն 43-րդ տարին։ Այս ուսումնական տարին կսկսեմ 43-րդ տարին աշխատել այս դպրոցում։ Համեմատել իհարկե շատ դժվար է, շատ քիչ աշակերտություն, շատ աշակերտություն, այնտեղ 28-29 աշակերտ, ամենաքիչը 17-18 աշակերտ ունեի յուրաքանչյուր դասարան, այստեղ արդեն ընդամենը 15 ամեն աշակերտ դասարանի աշակերտները։ Մի քիչ անսովոր էր իհարկե, բայց այնուամենայնիվ լավ էր։ Սովետի տարիներին աշակերտության մեջ սովորելու ցանկությունը շատ բարձր էր, բոլորն են կուզենային գիտելիք ստանալ դպրոցում հիմնականը, իսկ հիմա եթե համեմատենք, աշակերտությունը այդքան էլ ուշադրություն չի դարձնում դասերին, որովհետև հիմնականում համակարգչային է աշխատանքները, ավելի շատ իրենց գիտելիքները համալրում են համակարգչների միջոցով, իրենց հետաքրքրող որոշ հարցեր, շատ քիչ հարցեր են տալիս։ Առաջվա աշակերտությունը շատ հարցասեր էր,
Նույնիսկ ես հիշում եմ մի դեպք, երբ ես Ստավրոցից բացակայել էի, ինչ-ինչ պատճառներով, այդ օրը դասի չէի գնացել, մեր տարեց ուսուցիչներից մեկը փոխարինել էր ինձ։ Հաջորդ օրը տանօրեն ինձ, թե Չոմարյան, աշակերտներդ այսինչին շատ էին խղճացրել հարցերով։ Ուսուցիչը պետք է սիրի իր աշխատանքը, պետք է դաստիարակի կոչում զգա իր մեջ, սիրի իր արվեստը և այդ զգացումով տոգորված գործադրի իր բոլոր միջոցները, զարկ տալու երեխաների առաջադիմությանը։ Լավ ուսուցիչն իր կոչման նաժանի համարվելու համար երբեք չպետք է մոռանա, որ ինքն էլ մի ժամանակ երեխա է եղել։ Այսինքն, յուրաքանչյուր ուսուցիչ իրեն պետք է նայի աշակերտի աչքերով։ Նա որքան էլ հմուտ ու փորձառու լինի, պարտավոր է նախապատրաստվել ամեն մի դասի։ Ամեն ոք ուսուցիչ դառնալ չի կարող։ Այս մասնագիտությունը պատկանում է այն մարդկանց, ովքեր գիտության ջահ ունեն, որով էլ պատրաստվում են սաների հոգու մեջ կերտել պատասխանատվության ու համերաշխության ոգին։